Haideți, Lilia, așa că ești. Ուրեմն այս առաջին ժամը երկրաչափ դասը երկրաչափությունից է գաղափար հատույթի մասին քառանիստի եւ զուգահեռանիստի հատույթներ թեման է երեխաներ նախքան բուն թեմային անցնելը ուզում եմ կրկնենք թե ինչ է քառանիստ ինչ է զուգահեռանիստ հարթություն ինչ է հարթություն երեխաներ Հարթությունը որպես այդպեսի սահմանում չունի, բայց դուք ինչպես եք պատկերացնում, ձեր բարերով ինչպես կարող եք ասել։ Հա։ Ինչպես ենք պատկերացնում հարթությունը երեխաներ։ Պատկերացնում ենք ինչ որ հարթ մակերևույթ, որը բոլոր կողմերից անսահմանափակ շարունակվում է, չէ՞։ Արտավազ ցերկանաց։ Պատկերացնում եմ ինչ որ հարթ մակերևույթ, որը բոլոր տեղերից անվերջ շարունակվում է ու ուրին կան օբյեկտներ տեղակայվում։ Ռոզա ջան։ Լավ, երկու հարթություններ։ Ինչ փոխադարձ դասավորություն կարող են ունենալ տարածության մեջ։ Ռոզա կարող են հատվել, կարող են լինել զուգահեռ կամ կարող են գտնվել։ Այո, կարող են հատվել եւ կարող են լինել զուգահեռ։ Եթե հատվում է, ինչով են հատվում երկու հարթությունները։ Ընդհանուր ինչ կունենա։ Կողմ։ Կետ։ Կետ։ Կողմ ուղիղ երեխաներ, երկու հարթություններ, եթե հատվում են, կարող են ունենում են ընդհանուր կետ, որում ընդհանուր ուղիղ են ունենում։ Այդ ուղի բոլոր կետերը ընդհանուր են։ ների համար եւ կարող են նաեւ չհատվել այդ դեպքում ինչ են եթե երկու արտիկուններ զուգահեռ ահա հիմա քառանիստը ինչպես ենք ստանում մենք անցել ենք քառանիստ երեխաներ ես հիշեցնեմ որ մի ուղի վրա գտնվող երեք կետեր էինք վերցնում եւ այդ երեք կետերով ինչպես գիտեք կարելի է չէ հարթություն տանել հարթություն տարվում է եւ այդ հարթությունից դուրս մի ինչ որ կետ էինք վերցնում այդ 4 կետերը զույգ արձուկ միացնում էինք իրար եւ ստանում էին հատվածներով միացնում էինք իրար ստանում էին քառանիստ 4 երանգյուններ էին ստացվում որոնցի ցանկացած հատը երկուսի համար ընդհանուր էր չէ ստացվում էր քառանկյուն, քառանկյունը բազմանիստ է, չէ՞, տարածական մասն, որի բոլոր նիստերը երանկյուններ են։ Բարեձես։ Այդ վերջած կետերը բարևալս։ Այդ վերջած կետերը կոչվում են քառանուստի գագաթներ, դրանք 4-ն են։ Նրանց միացնող հատվածները կոչվում են քառանիստի կողեր, դրանք 6-ն են, եւ ստացված երանիստը, ստացված ստացված երանգյունները քառանիստի նիստեր։ Ուրեմն երանգյուններից մեկը մենք ընտրում ենք որպես հիմք, մյուսները դառնում են կողմնային նիստեր։ Հիմք հանդիսացող երանգյան կողմերը հիմքի կողմերն են, մյուսները հիմքի կողերն են, մյուսները կողմնային կողերը։ Հիմա զուգահեռանիստի համար, քանի որ երեք ենք մենք զուգահեռանիստի ուսումնասիրել, ով է հիշեցնում, ինչ է զուգահեռանիստ։ Զուգահեռանիստը զուգահեռ կողմերով բան զուգահեռ որը քանի նիստ ուներ զուգահեռանիստը 6 քանի կող 12 կող 8 գագաթ։ Գագաթ։ 8 գագաթ։ Հանդիպակազիստերի որևէ զույգը որպես հիմքեր էինք ընդունում, մյուսները կոչվում էին կողմնային նիստեր, չէ՞, մյուս կողմնային նիստերը 4 էին, հիմքերը 2-ը։ Հիմքերի կողերը, կողմերը հիմքերի կողերն են, իսկ մյուսները կողմնային կողերը։ Իսկ երկու հատկություն ուներ զուգահեռանիստը, դա էլ հիշեցրեք ու անցնենք մեր բուն նյութին։ Քանի ինչ ուներ։ Երկու հատկություն ուներ զուգահեռանիստի հանդիպակաց նիստերը զուգահեռ էին
Զիգզիգ Եվ կիսվում էին հավասար մասերի։ Կիսվում էին հատմանկետում։ Լավ, երեխաներ անցնենք առաջ։ Ուրեմն, պատկերացնենք, որ ունենք երշիկ, երկու երշիկ ունենք, կլանաձև և զուգահեռանիստի ձևի, լավ, կամ ուղղանկյունանիստի ձևի։ Հիմա այդ երշիկները կտրում ենք, կտրտում ենք այդ երշիկները, եթե նայած ինչ ձևով ենք կտրտում, ինչ են առաջանում արդյունքում, այդ կտրված մասում ինչ են առաջանում? Հատույցներ. Իհարկե հատույցներ են առաջանում, իսկ ինչ երկրաչափական պատկերի տեսքով? Ինչ որ ունի հենց բանը, երշիկը, ինչ ձև ունի երշիկը, այնպես էլ հատույցներ. Այո, ինչ ձև ունի երշիկը, օրինակ գլանաձև երշիկը, Եթե այդ երշիկին ուղայած կտրենք, կառաջանային չէր։ Ուղայած, եթե կտրենք, շրջաններ կառաջանան։ Շրջաններ կառաջանան։ Իսկ եթե թեք կտրենք, տեսեք թեք։ Էլիպսներ կառաջանան, էլիպսաձև հատույթն։ Իսկ եթե այդտեղ ուղղանկյունանիստի ձև ունեցող երշիկը կտրենք, ի՞նչ կառաջանա հատույթում։ Ուղղանկյունաձև Ուղանկյուններ, ուղանկյուններ կամ փառատուցիներ, այո, երեխաներ, այսինքն տարբեր ձևերով կտրտեիս նոր մակերևույթ կառաջանա, որը անվանում ենք հատույթ երեխաներ, իսկ այդ նոր մակերևույթները, եթե բերենք իրար վրա վերադրենք, ցանկացած այդ կտրման տեղից առաջացած երկու հատույթը, եթե վերադրենք իրար հետ, համատեղ է։ Հա, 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 իհարկե համատեղ է։ Երեխաներ ջան, հիմա ձեզ տրված է, ուրեմն, լավ, խնձորի օրինակն էլ ասենք նոր, իսկ եթե խնձորը կտրենք, խնձորը կիսենք։ Մեզ սենց մեջ տեղից։ Երկու ձևով է, ահա, տրված է նկարը, ահա, մտում եմ խնձորի նկարը բացեք, հա։ Եթե հորիզոնականով կտրենք, շրջան է ստացում։ Եթե հորիզոնականով կտրենք, Այդա հորիզոնականով չէ, դա ուղաձիկ հատույթով կկտրենք, ուղաձիկ կկտրենք, իսկ եթե հորիզոնականով կտրենք ինչ կստացվի? Շրջաններ. Շրջաններ, իհարկե շրջաններ կստացվի, երեխաներ, դուք շատ լավ պատկերացնում եք, հատել այսինքը կտրեն, պատկերացրեք նույնիսկ դանակով ենք կտրում, սղոցով ենք կտրում, ինչ որ բան կտրում ենք, այդ կտրած տեղը երեխաներ, այդ կտրած տեղը տվյալ մարմինը բաժանում է, տեսեք, այստեղ էլ կեսն է կիսել երեխաներ, խնձորի կեսը կիսել էր ես մյուս նկարում, ինչ էր առաջացել, դրան ժողովրդական լեզվով դիլիմ ենք ասում, չէ, իմ այլ մի ուրիշ պատկեր առաջացավ, ահա, երեխաներ ջան, լավ, ուրեմն, 5 րոպե ձեր ժամանակ, տրված է նյութ, հիմա նյութը կտեղադրեն, նաև հարցեր են տրված, տեքստը կարդացեք և փորձեք հարցերին պատասխանել, միասին կքննարկենք, լավ երեխաներ ջան։ Խնդրում եմ հարցերը տեղադրենք։ Երեխաներ, տեքստը դու կարդացիք, տեքստը կարդացիք, տեքստը այնքան է դժվար չեր տեքստը, ճիշտ է դու ունեցել, կանցնեք 10-րդ դասարանում, հիմա ով կարող է ասել, ինչ է հատույթը? Հատույթը, մի վարկյան, Նիստերի ու հարդության հատումից առաջացած հատվածները կոչվում են տվյալ պատկերի հատվածները։ Կազվում են մի պատկեր։ Կազվում են մի պատկեր, որ նանվանում ենք հատույթ։ Բազմանիստի և հատող հարդության, չէ, հատումից առաջացած հատվածները կազվում են մի պատկեր, որ կոչվում է հատույթ։
Իսկ ուրեմն բազմանիստի հատման հարցություն կարելի է անվանել ցանկացած հարցություն, որ երկու կողմերում էլ բազմանիստի կետերից կան, չէ՞, որ հատում ենք բազմանիստի մի մասը հարցության մի կողմում է մնում, մի մասը մյուս, չէ՞, երեխաներ։ Իսկ առավելագույնը քանի կողմ կարող է ունենալ քառանիստի հատույթը եւ ինչ։ 4։ 4։ Որովհետեւ ունի 4-ը։ 4 կողմ, առավելագույնը 4 բանկում է։ Մի րոպե, բալեք։ Քանի կողմ քառանիստի, քառանիստը քանի նիստ ունի։ 4։ 4։ 6 քառանիստը 6։ Քառանիստը Վարդյան։ Քառանիստը քանի նիստ ունի։ 4։ Որ նիստ 4։ Հա, ուրեմն, եթե ունի 4 նիստ, ուրեմն նվազագույնը կարող է երեխաներ կարող են լինել նիստեր, որ որոնց նույնիսկ այդ հարթությունը չի կպչում։ Կարող է կետով հատել, կարող է հատվածով հատել հարթությունը, կարող են ընդհանրապես չհատել, նիստեր լինեն, որոնց ընդհանրապես երեխաներ։ Իսկ առավելագույնը ասացինք, որ 4 հատված կառաջանա հատումից։ Այո։ Այո, երեխաներ։ Նվազագույնը։ Նվազագույնը 3։ Այո, այո, նվազագույնը 3, քառանիստի հատումից կարող է առաջանալ երանգյուն, հատույթում կարող է առաջանալ եւ քառանգյուն, չէ՞։ Այո։ Իսկ զուգ խնդրում եմ ճիշտ պատասխանը գրեք։ 6 նիստ չի ախր։ Ահա, ճիշտ պատասխանը։ Քառանիստի հատումից կարող է առաջանալ։ Այո, առավելագույնը 4, նվազագույնը 3 նիստ։ Իսկ 6-ը, իսկ մենք պատասխանեցինք նաև հաջորդ հարցին, որ քառանիստի հատույթը կարող է լինել ի՞նչ։ Երանգյուն եւ քառանգյուն։ Իսկ առավելագույնը քանի կողմ կարող է ունենալ զուգահեռանիստի հատույթը։ Այո, քանի որ զուգահեռանիստը ունի 6 կողմ, 6 նիստ, դրա համար առավելագույնը կարող է ունենալ 6։ Իսկ երեխաներ, նվազագույնը 3։ 3։ Այո, նվազագույնը 3, 3, 4, 5, 6, չէ՞։ Այո։ Երանգյուններ, քառանգյուններ, հարցանգյուններ եւ վեցանգյուններ։ Իսկ մյուս հարցին էլ պատասխանեցինք, ինչպես է պետք կառուցել գծագրի վրա հատույթները։ Հատույթները կառուցելու համար ի՞նչ են կանում գծագրի վրա երեխաներ։ Երբ գծերով ենք նշում, ի՞նչ են կանում գծագրի վրա հատույթները կառուցելու համար։ Ինչ են գտնում, գտնում ենք այն կետերը, չէ՞, որի հետ բազմանիստ կողերը եւ հատող հարթությունը, չէ՞, ընդհանուր կետը։ Կետերը գտնում ենք, այնուհետեւ յուրաքանչյուր նիստի վրա արդեն գտնված կետերը, եթե նույն նիստին են պատկանում, միացնում ենք իրար երեխաներ։ Ուշադրություն, սա ամենակարևոր հարցն է, որ նույն նիստին պատկանող կետերն են միացնում իրար, նույն հարթությանը պատկանող կետերն են միացնում իրար, միացնում ենք իրար։ Եթե իսկ եթե զուգահեռանիստի վրա հատվում է զուգահեռնիստեր, ապա պետք է ուշադրություն դարձնել անպայման, որ զուգահեռ հարթությունների վրա գտնվող գծերը միշտ այդ հատույթի գծերը զուգահեռ են, հատվածները զուգահեռ են իրար։ Հիմա երեխաներ, ինձ թվում է անցնենք 1 եւ 2 խնդիրների լուծմանը։ Երեխաներ, ուրեմն 1 եւ 2 խնդիրների համար անպայման էսքիզը կանեք ձեր թղթերի վրա, ձեր մոտ կանեք գծագիրը, որպեսզի ցույց տաք։ Հա՞։ Ահա։ Այդպես ես չեմ կարող։ Արխիվցան ձեզ link եմ ուղարկել, խնդրեմ բոլորդ բացել։ Ու գնալու ենք խմբային աշխատանքի։ Կունենանք երկու խումբ։ Ու 5 րոպե ժամանակ։ Ահա։ Լավ։ Հիմա մենք ձեզ կլսենք, ոսե։ Ահա։
Մենք վերադարձանք կոմբայն աշխատանքից։ Քննարկենք։ Այո, առաջին խմբի երեխաներից ով է պատասխանում։ Խնդրի ընթացքը ինչպես եղավ։ Ես պատասխանեմ։ Ահա, ձեր չեմ տեսնում, բայց պատասխան լավ բալի։ Նախ գծում ենք այս քառանիստը եւ դրան վերցնում ենք A կողմի վրա վերցնում ենք M կետը, որը պետք է որով պետք է կազմվի ABC կողմի քառանիստի հարթությունը, բալես, որով պետք է անցնի պահանջվող հարթությունը, չէ՞։ Հա, որով պետք է անցնի հարթությունը, հետևաբար, եթե մենք ուզում ենք ստանալ ABC նիստին զուգահեռ նիստ, պետք է հատույթ, պետք է M կետից տանենք BD կողմին, BD կողմի վրա վերցնենք մի կետ, որը M կետը, որը օրինակ BD կողմի վրա վերցնենք մի կետ, այն համակա վեր գծագրի հետ, ոչինչ։ Ոչինչ, պատա ասա, ասա, բայց։ Հա, BD կողմի վրա վերցնենք մի եկետ, որ M կետը միացնենք եկետին։ Ապա CD կողմի վրա վերցնենք մի F կետ, M-ը։ Ոչ թե վերցնենք այդ բալես, այլ զուգահեռ ենք տանում։ Հա, թեկուզ, հա, զուգահեռ տանենք մի զուգահեռ տանենք MF գիծը, հատվածը, ապա այս կետերը միացնենք իրար, մենք կստանանք մի հատույթ, որը զուգահեռ կլինի ABC նիստին։ Բալի, ցույց կտաս քո նկարածը, քո գծագիրը ցույց կտաս։ Իհարկե։ Ես ցույց եմ տալիս։ Ահա, ճիշտ է, Բալես, ուղղակի մեր գծագիր ու այստեղ ակնկալվող պատասխան իրարի չբռնեց, բայց ճիշտ է։ Լավ, Բալես, անցնենք երկրորդ խումբ։ Ո՞վ է կարդում երկրորդ խմբից։ Ահա, երկրորդ խնդիրը։ Ահա, երկրորդ խնդիրը։ Ուզում է։ Կառուցել զուգահեռնիստի հատույթն հարթությամբ, որն անցնում է 5-ի կողմով եւ դրան ոչքից կողմային կողմի միջնակետով։ Ահա։ Գծել եք զուգահեռնիստը։ Գծել ենք, բայց ես ասած չհասկացա, ոնց պիտի տանեմ հատույթը, ցույց եմ արել։ Այս կողմային կողմով ու կողմային կողմի միջնակետով։ Ուրեմն զուգահեռնիստը գծեք։ Նորից զուգահեռնիստի հատույթն այն հարթությամբ, որն անցնում է հիմքի կողմով։ Հիմքի կողմերից մեկով պետք է անցնի հատույթը, եւ հիմքի կողմերից մեկը վերցնում եք որ կողմ, այստեղ ակնկալվող պատասխանն է, երեխաներ։ Կողմերից մեկը, տեսեք, AD-ն են վերցրել կողմերից մեկը, եւ դրան ոչկից կողմնային կողերը որոնք են։ Այս հիմքին այս AD-ին ոչկից կողմնային կողերը որոնք են, ով կարող է ասել։ B1-ը ոչկից։ Որն է ոչկից։ B1-ը եւ C1-ը։ B1-ը, C1-ը։ Այո, նրանց վրա վերցնում ենք, նրանցից մեկի միջնակետը վերցրեք։ Վերցված է M կետը, չէ՞, նրա միջնակետը։ Ահա։ Երեխան, եթե հատում ենք, ուրեմն ոչ միայն M կետով է անցնում այդ հատույթը, այդ հատույթը անցնում է AD-ով, եւ ոչ միայն M կետով, այլև այնտեղ B1-ի միջնակետով նաև M-ն կետով է անցնում, հա երեխաներ։ Ահա։ Հասկացաք, ի՞նչ հարցեր ունեք երեխաներ այս խնդիրներին վերաբերող։ Սա ճիշտ պատասխանն էր։ Ահա։ Հիմա շարունակում ենք երեխաներ։ Ուրեմն ինչ եզրակացրեցինք այսքանից երեխաներ։ Այսպիսով, հատույթի ձևը կախված է ինչպես այն մարմնի ձևից, որը կտրում ենք, այնպես էլ կտրման ձևից, չէ՞, հիշում ենք երշիկի օրինակը, խնձորի օրինակը, չէ՞։ Այո, օրինակ թե կտրենք, երշիկը էլիպսաձև կստացվի։
Այո, էլիպսաձև ստացվեց։ Բազմանիստերի հատույտները առավելագույնը կարող են ունենալ բազմանիստի նիստերի հավասար կողմեր։ Ասենք, եթե ունենք այն նիստեր ունեցող բազմանկյուն, բազմանիստ, այն նիստեր ունեցող բազմանիստի համար առավելագույնը այդ հատույթը քանի անկյունանի կլինի։ Այն հատ նիստեր ունեցող բազմանիստի համար առավելագույնը առավելագույնը քանի հատ կլինի։ 6 Չէ, եթե եթե ուղղանկյունանիստի կամ զուգահեռանիստի համար 6 հատ էր լինում առավելագույնը, ուներ 6 նիստ, չէ՞։ Իսկ եթե n անկյուն ունի բազմանիստ, n աստիճան, n n ահա, իսկ նվազագույնը երեխան էր 3 Այո, նվազագույնը 3 Հատույթը կառուցելու համար ինչ պետք է գտնել։ Սովորեցինք, որ հատույթը կառուցելու համար պետք է գտնել այն ձևերը, որով հատվում են տվյալ բազմանիստի կողերը եւ հարթությունը, հետո նիստերի վրայի կետերը միացնում ենք իրար եւ միաժամանակ իմացանք, որ եթե զուգահեռ նիստեր ենք հատում, առաջացած գծերը, առաջացած հատվածները անպայման զուգահեռ են, զուգահեռ նիստերի վրա գտնվող եւ կետերը միացնելու ժամանակ երեխաներ պետք է անպայման ուշադրություն դարձնեն, որ նույն հարթությանը կամ նույն նիստին պատկանող կետերը պետք է իրար միացնենք։ Հիմա շարունակում ենք երեխաներ, տրված են խնդիրներ մեզ 60 քանի համարներ այդ խնդիրը 63 էր կարծեմ։ Գայանե ջան, միացնենք 64 64 համարի խնդիրը։ Երեխաներ, խնդիրը կարդացեք, մինչև խնդրի լուծմանն անցնելը հիշենք, թե ինչ է միջնագիծ, երանկյան միջնագիծ։ Երանկյան հանդիպակաց կողմի միջնակետի միջացած ուղարկը։ Այո, երանկյան գագաթը հանդիպակաց կողմի միջնակետին միացնող հատվածներ։ Դե կարդացեք խնդիրը, միասին ենք լուծում, առանց խմբերի։ Ասեք, կառուցել ABCD քառանիստի հատույթն այն հարթությամբ, որն անցնում է A գագաթով եւ BCD երանկյան BM միջնակցով։ Այո։ Ուրեմն գծում եք քառանիստը։ Շատ հեշտ է երեխաներ։ Էլի ի՞նչն է, ի՞նչ եք անում, հաջորդ քայլը, լա քայլերը ասեք։ Հատ հատ։ Ես դե քառանկյունը քառանիստը դեկտի։ Դեկետից BC-ին դար միջնակետ։ Գագաթը նշում ես, ահա։ Ահա։ Եվ որ կետից տարար բալես։ Դեկետից M միջնակետը տարա։ BCD երանկյունը ո՞րն է գումոտ։ B կետից ստանում է, B ստանում է կետին, միջնագիծ է ստանում B կետից։ Ահա, ստացար։ Ստացա։ Այսինքն հապիտը անցնում է երեխաներ։ Պատկերացրեք այսպես, այդ վերջին հատվածը BM հատվածը ունեք։ BM հատվածը չեք դակը դնում ենք BM հատվածի վրա ու կտրում ենք այնպես, որ A կետով դուրս գա, գագաթով դուրս գա։ Հա։ Իվարկե։ Ընկեր Աբրահամյան, ես գծել եմ, ճիշտ է, ուտած։ Ահա, այո, շատ ճիշտ է։ Տարել է BM միջնագիծը եւ հատույթը այնպես է տարել, որ M-ը միացրել է A-ին, B-ն միացրել է A-ին, չէ՞։ B-ն, հա, այդպես էլ կար կողը, չէ՞ երեխեք։ Լավ երեխեք ջան, հարցեր կան այստեղ, այստեղ կան հարցեր երեխեք ջան, խնդրում եմ ճիշտ պատասխանը տալ։
Լավ, ասենք երրորդ խնդրին երեխաներ, կարդացեք։ Այստեղ ակնկալվող չունենք դիտնականը, ուղղակի։ Ինչ է։ Ակնկալվող չունենք, ուղղակի ընդհանրի պատասխանը։ Հա, լավ, լավ, ճիշտ է։ Կարդացեք 69, լավ, 69-ը երևի, հա, լավ, 69-ը կարդացեք։ MN եւ կա կետ։ Երեխաներ, մեկը կարդում եք։ Պահանջը կարդում եք։ MN եւ կա կետերը ABCD A1B1 C1 D1 զուգահեռանիստի համապատասխանաբար AB AD եւ AA1 կողերի միջնակետերն են։ Կառուցեք զուգահեռանիստի հատույթն այն հարթությամբ։ Բալի։ Վիմա զուգահեռանիստը եկեք գծեք։ Գծեք արագ, բոլորը զուգահեռանիստ եք գծում։ Եվ նշում եք տրված կողմերի միջնակետերը։ Գծեցիք զուգահեռանիստը։ AB կողի միջնակետը M կետներ, նշեք։ Ահա։ AD-ն է N, AM-ն է K կետերը։ Ունեք։ Հիմա կառուցում եք A։ Կառուցե զուգահեռանիստի հատույթային հարթությամբ, որ անցնում է M կետով, M կետը մի հատ եք նշում։ Նշում եք, մի հատ լավ նշում եք այն կետը եւ այն կետն էլ եք նշում։ Ահա։ Եվ տանել այն եւ այն կետերով հատույթ, որ զուգահեռը AA1 կողին, այսինքն պետք է անեն երեխաներ։ Հատույթը անցնում է M եւ այն կետերով, այսինքն այն կետերը միացնենք իրար։ Ահա։ Հա, այն կետերը միացրեցինք իրար։ Ու եթե հատույթը զուգահեռը AA1 կողին, ուրեմն ի՞նչ է, ի՞նչ պետք է անենք։ M եւ N-ով։ M եւ N կետերից ի՞նչ պետք է տանենք AA1 կողին։ Զուգահեռը։ Զուգահեռը, բան։ Զուգահեռը հատվածներ եք տանում, այո, տարեք։ M եւ AA1 կողին զուգահեռ հատվածներ եք տանում։ Տարակ երեխաներ։ Այո։ Ահա, եւ ստացվեց, ենթադրենք M1 եւ N1 կետերը, հա? Հապեցին, հապեցին կողերը։ Այդ N1 եւ N1 կետերը միացնենք իրար։ Այո։ Ստացվեց ի՞նչ։ Ստացվեց ի՞նչ, որ կտրեցինք։ Արդյունքում ի՞նչ պատկեր ստացվեց երեխաներ։ Արդյունքում ուղղանկյուն Քառանկյուն, ուղղանկյուն, իհարկե ուղղանկյուն։ Ահա։ Այդ երեխաներ, ով է ցույց տալիս իր գծածը։ Ես ցույց եմ տալիս, բայց չգիտեմ ճիշտ է թե չէ։ Ճիշտ է երեխաներ, ճիշտ է։ Բոլորդ այսպես եք գծել։ Ահա։ Լավ երեխաներ, ապրեք։ Կարդում է, կարդում ենք բն եւ լուծում։ Կառուցել զուգահեռանիստի հատույթային հարթությամբ B, որը անցնում է K կետով եւ զուգահեռը ABCD նիստին։ K կետը որտեղ է։ K կետը ունեք, չէ՞, մի հատ նորից եք գծում զուգահեռանիստ։ K կետը որ հատվածի միջնակետ։ A1-ի, էս էլ է հեշտ։ B1-ին տանում ենք էլի միջնակետ, K1 օրինակ։ C, C, C1, C-ին էլի միջնակետ կա երկուսը, D1-ը, D1-ն է, կայքը 3-ը միացնում ենք դա։ Ահա։ Զուգահեռը չէ՞ ինքերի։ Այո։ Ահա։ Նկարեք եւ ցույց տվեք։ Ո՞վ է ցույց տալիս։ Ես ասացից կտամ այդ ընկծա։ Այս։
Yes, Murgen. Ուղարկի իմ գծագիրը փոքր է, դες բարձ չէր ըվում։ Ոչինչ, կարող է Երևան լացի շուտ բանը։ Մի քիչ մեծ գծեք, աշխատեք երեքը։ Ես գծեցի այս ամենակում ցտում։ Մեջը։ Այդպես էի, այդպես էլ ճիշտ է։ Այսինքն կիսելա չէ երեխաներ, կիսելա զուգահեռանից չէ։ Ահա։ Ես էլ եմ գծել մի քիչ ուրա աղել, բայց այս ավելի հարմար գծագիր էր, մի քիչ այնտեղ էլ միջնակետերն է, չէ՞ երեխաներ, դե նկար է, ոչինչ, մի քիչ փակ, մի քիչ ավել, անհավասար էլ կլինի նկարը։ Ուղղակի ավ երեխաներ անցալ։ Անցնում ենք հաջորդին, հաջորդի երևի հազիվ հասնենք։ Ասեք հաջորդը, ասացեք վերջինը, չէ՞ վերջինը չի։ Ուրեմն կարուցե զուգահեռանիստի, դուք զուգահեռանիստը ալագծեք, ես կկարդամ։ Կարուցե զուգահեռանիստի հատույտային հարթությամբ, որն անցնում է K եւ M կետերով եւ զուգահեռը B1C1 կողին։ Ինչ մի վարքյան անցնում է կողի կատարել փաստորեն M կետերը։ Որն անցնում է K M կետերով, կարուցե զուգահեռանիստի հատույտային հարթությամբ, էխի ջան։ Սովորաբար զուգահեռանիստը որ այ այսպես են նշանակում A B C D A M B M C M D B այս դեպի ինքը նշանակում ենք A B C D վերևինը նշանակում ենք համապատասխան A M B M C M D M որ ավելի հեշտ լինի դրանից օգտվել իհարկե ինչպես ուզում եք այնպես էլ կարող եք կառուցել ձեր արածն է ճիշտը հիմա Եվ M կետերով եւ զուգահեռը B1C1 կողին B1C1-ի M եւ K կետերը նշում եք, որ M եւ K կետերով հաճը կտրեք ի՞նչ կլինի։ Ո՞ր են M եւ K կետերը։ M կետը AB-ի միջնակետն է, K կետը A AM-ի։ Ահա։ Ի՞նչ է գծած ընկերաբանը։ Թե Չէ, բալես։ Չէ։ Արդյոք երանգյուն կստացվի հատույթում։ Ա լավ, հասկացա։ Այստեղ M-ը ճիշտ է։ Բալես։ Պատկերացրու, որ K M-ով B1 A1-ին կարանք միջնակետ գտնեն միջնակետ որին է զուգ որին պետք է զուգ B-ը ինչ է զուգահեռ լինելու երեխաներ B1-ը երբ է տարակ երեխաներ պատկերացրեք որ դանակը դրել եք K եւ M կետերով կտրել եք K եւ M կետերով կտրել եք B1-ին զուգ B1-ին զուգահեռ Որտեղ դուրս կգա, այստեղ տես, կա կետը ինչին կմիացնեն երեխաներ նույն հարթության մեջ ո՞նց կգնա։ Եվ այս գենի հարթության միրո D1-ին կմիանա, կգնա D1-ին ուղահայաց, չէ՞։ Ահա։ Կա կետից կգնա D1-ին ուղահայաց, չէ՞ երեխաներ։ Պետք է կամ D1-ին միացնենք։ Այսպես ճիշտ է, հա, գնաց։ M-ից գնում ենք CD-ին ուղահայաց։ M կետից գնում ենք CD-ին ուղահայաց։ Ահա։ Ահա։ Այստեղ K կետից D1-ին ուղահայաց, չէ՞։ Ահա։ Ես ստացած հատման կետերը միացնում ենք իրար։ Ահա, սա չերապ B1C1-ին զուգահեռ։ Լավ երեխաներ։ Այս սովորականից։ Այո, գծին ուս մասը բալես։ Ինչ է, վերևի մասը չէ։ Ահա, այո, այո, շատ ապրեք։ Երեխաներ, լավ, մեր ժամանակը սպառվում է։ Այսօր իմացանք ինչ է հատույթ, իմացանք քառանիստի եւ զուգահեռանիստի հատույթ, եւ իմացանք, որ քանի նիստ ունի բազմանիստը, այնքան էլ, այնքան կողմանի բազմանկյուն կարող ենք ստանալ հատույթում։ Լավ երեխաներ ջան, լավ, դե հանգստացեք, հաջորդ դասը հանրահաշվից է։ Լավ,
ապրեք։ Ահ, երեխաներ, այսօրվա հանրահաշվից այսօրվա թեման սահմանափակություն, մեծագույն և փոքրագույն արժեքներ։ Ինչին է վերաբերվում սահմանափակությունը։ Մեծագույն փոքրագույն արժեքները վերաբերվում են արժեքների տիրույթին։ Դրանք բոլորը ֆունկցիաներին են վերաբերվում։ Ֆունկցիաներին, հա։ Եկեք վեր հիշենք, ի՞նչ է ֆունկցիա։ Ինչ է ֆունկցիա երեխաներ։ Եկեք ձեր բառերով։ Կախվածություն, իհարկե կախվածություն է։ Ես ասեմ, ասում են, որ x թվային բազմությունը որոշված է x f թվային ֆունկցիան, եթե x բազմության յուրաքանչյուր x տարի համապատասխանեցում է y բազմության, համապատասխանեցում է y տիպ, այսինքն յուրաքանչյուր տարին մեկ տիպ է համապատասխանում, չէ՞, այն ֆունկցիաները, որոնց անդամները տվել են, կոչվում են թվային ֆունկցիաներ երեխաներ։ Երեխաներ, ֆունկցիան եթե ունենք, ունենք նաև որոշման տիրույթ, չէ՞, պետք է ունենանք որոշման տիրույթ։ Որը իրականին ունի փոքրագույն եւ մեծագույն արժեք։ Հա։ Երեխաներ, եթե ֆունկցիայի որոշման տիրույթը ֆունկցիան տրվում է բանաձևով, չէ՞, եւ այլն։ Ու եթե բանաձևի հետ ֆունկցիայի որոշման տիրույթը տրված չի, ուրեմն մենք վերցնում ենք տվյալ արտահայտության թույլատրելի արժեքների բազմություն, այսինքն որոշման տիրույթը այն սովորաբար, եթե ունենք y-ը հավասար է f(x) ֆունկցիա, որոշման տիրույթը x բազմությունն է, այսինքն x-ը որ բազմությունից, որ տիրույթից կարող ենք արժեք վերցնել x-ի համար, իսկ y-ը ֆունկցիան է։ Ուրեմն երեխաներ, հիմա ֆունկցիաները տրվում են նաև ինչերով, ներքևում տրված է ինչով ֆունկցիաները տրված են։ Գրաֆիկներով, չէ՞, տրված ֆունկցիաները տրվում են նաև գրաֆիկներով։ Գրաֆիկներից պարզում ենք, ֆունկցիաները կարող է ֆունկցիաների համար գոյությունի սահմանափակություն, մեծագույն եւ փոքրագույն արժեքներ։ Հիմա ֆունկցիաները լինում են երեխաներ, նախ եթե ֆունկցիան տրված, ֆունկցիաները, լավ, ֆունկցիաները տրվում են ուրեմն լինում են սահմանափակ, սահմանափակ վերևից, սահմանափակ ներքևից, եւ եթե եւ վերևից են սահմանափակ եւ ներքևից, կոչվում են սահմանափակ ֆունկցիաներ։ Հիմա որ ֆունկցիաներն են, տեսնենք վերևից սահմանափակ։ Հիմա մեզ ֆունկցիաներ է տրված երեխաներ։ Ինչ եք խնդրում եմ, հա։ Հա, լավ, այս առաջինն էր օրինակը, չէ, առաջին օրինակի գրաֆիկը ցույց տվեք։ Կարանե ջան, առաջին օրինակի գրաֆիկը ցույց տաք։ Ես չի։ Ահա։ Սա առաջինն է, ֆունկցիան, երեխաներ, ձեր մոտ նշում արեք, ֆունկցիայի բանաձևը գրեք, որպեսզի գրաֆիկը նայենք, այդ դեպքում չի երևա։ Գրում, հա, գրաֆիկի վրա էլ է գրված։ Գանե ջան, առաջին օրինակը, հա։ Ես չի, դուք նա բան։ Երեխաներ, առաջինը, առաջինը, պարաբոլը, որի ճյուղերը ներքև են։ Հա, հա։ Ֆունկցիան, այս ֆունկցիան որտեղից սահմանափակ է, չէ՞, երեխաներ, ինչ որտեղից։ Առաջին։ Երևից է սահմանափակ, թե վերևից։ Երեխա հավասար է 2։ Երեխաներ, ֆունկցիան կոչվում է վերևից սահմանափակ, եթե գոյություն ունի այնպիսի արժեք, այստեղ երկուս է, հա, երկուսի մոտ լավ չի։ Ինչի արժեք գոյություն ունի, որ մի ֆունկցիայի մյուս բոլոր արժեքները նրանից փոքր կամ հավասար են։ Այս բայց պետք է պատկանեն անպայման որոշման տիրույթին, այսինքն հիմա ասում եք, ֆունկցիա կոչվում է վերևից սահմանափակ, եթե գոյություն ունի մի այնպիսի m-կետ, որ ցանկացած x-ը պատկանում է df-ին, դրա համար f(x)-ը փոքր կամ հավասար է m-ի։ Հիմա սա վերևից սահմանափակ է, չէ՞։ Ահա, ներքևը այդ ճյուղերը, սա ի՞նչ է կոչվում այս գրաֆիկը։ Պարաբոլ։ Ներքևից շարունակվում են, այո։ Հիմա երկրորդ գրաֆիկին եք նայում, երեխաներ։ Ներքևից է սահմանափակ, որովհետև այդ նշված կետից մեծ են հաջորդող թվերը։ Ահա։
Այսինքն, այս ֆունկցիան համարում ենք ներքևի ժամանակապակ, եթե գոյությունն այնպեսի MT, որ ցանկավորշման տիրույթին պատկանող ցանկացած x-ի համար f(x)-ը մեծ կամ հավասար է m-ից։ Ահա, այսինքն, այս մեկը առաջինը վերևից էր ժամանակապակ, երկրորդը ներքևից, հիմա երրորդը, էլի օրինակ, հա, այստեղ էլի սինուսոիդը ժամանակապակ ֆունկցիա էր, չէ՞։ Երեխաներ, այստեղ ուրեմն Y-ը հավասար է X-ը բաժանած 1-ին գումարած մոդուլ X ֆունկցիան է։ Երեխաներ, այս ֆունկցիան, տեսեք երեխեք, այստեղ ձգտում է -1-ին, բայց չի հասնում։ Ահա։ Գտնում է -1-ին ձգտում է, չի հասնում, այնտեղ +1-ին ձգտում է, չի հասնում։ 0-ի դեպքում 0 է, չէ՞։ Երեխաներ, այս դեպքում վերևից ճամանապարհ է։ Այո, այո, վերևից ճամանապարհ է, չէ՞։ 1-ին չի հասնում։ Այսինքն միշտ փոքր է 1-ից, եւ 1-ից էլ է ճամանապարհ։ Միշտ մեծ է -1-ից։ Հա՞։ Ահա։ Այսինքն եւ վերևից է ճամանապարհ, եւ ներքևից, ուրեմն ճամանապարհ է ֆունկցիան։ Ասացինք, եթե վերևից է ճամանապարհ, կարող է վերևից ճամանապարհ լինի, կարող է ներքևից ճամանապարհ լինի, եւ ֆունկցիան կոչվում է ճամանապարհ, եթե ճամանապարհ է եւ վերևից եւ ներքևից, հա երեխաներ։ Այս դեպքում։ Հա, այս դեպքում եւ վերևից է ճամանապարհ եւ ներքևից։ Օրինակ, եթե ունենանք ուղիղ այդ կոորդինատային հարթության վրա ունենանք ուղիղ գիծ, ուղիղը ճամանապարհ կլինի։ Անվերջ շարունակում է, չէ՞, երկու կողմից։ Այո, բայց ճամանապարհ կլինի։ Ի՞նչ շարունակում է։ Հիմա այս օրինակները քննարկեցինք։ Հիմա շարունակենք։ Լրացնենք աղյուսակը։ Երեխաներ, ձեզ առաջադրված են ֆունկցիաներ, ահա 12 միրոպե, քանի հոգի է։ Երեխաներ, եկեք բաժանվենք, Գայանե ջան, բաժանենք խմբերի, քանի խումբ է։ 3 խումբի կբաժանվենք։ Խմբի, այսինքն 2, 4, 6, 8 հատ, հա։ Լավ, երեխաներ, ama şimdi ne kadarını yere kaşındı. La. Ma o ha. Ne diyorsun? Gayan ejan. Ha. Grafikleri ne ilten ha hayda. Ha, tervat çağıracağım. Ha. Grafiki seçti Katar'ı. Եղեք ջան, շատ արագ պատասխանում եք յուրաքանչյուրից մի ֆունկցիայի։ Ուրեմն եղեք ջան, ասեք, առանց գրաֆիկին նայելու դուք կարող եք ասել, ասա բալես։ Ձեր չեք բարձրացրել։ Եղեք, ով ա ուզում պատասխանի։ Առաջինը։ Ասա։ Հա։ Առաջինը ճամանապարհ ֆունկցիա է, մեծագույն արժեքը 10-ը, փոքրագույնը -10, 10, փոքրագույնը 0։ Իգին Աբրամյան, ձեր միկրոֆոնը։ Առաջինը վերևից ճամանապարհ էր, չէ՞։ Բայց մեր ներքևից էր ճամանապարհ։ Չէ, ես Անկեր Աբրահամյան ինքը բնա։ Լավ, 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 բնեի նայում։ Հիմա ճամանապարհ է վերևից բալես։ Վերևից ճամանապարհ։ Ահա։ Հա, ներքևից։ Ներքևից է ճամանապարհ, միանգամից ինքը լրիվ ճամանապարհ ֆունկցիա։ Ահա։ Մեծագույն արժեքը -10-ը, իսկ փոքրագույնը -10-ը, -10։ 10։ Ահա, Y-ը եւ փոքրագույն արժեքը 0։ Հիմա հաջորդը։ Արփի, հաջորդը մեկ է պատասխանեք, երեխեք ջան, հարցնում եմ։ Որպեսզի կարող եք դիրնել լուծենք։ Ահա։ Հաջորդը։ Բայց։
Վերևից սահմանափակ չի, ներքևից սահմանափակ կա։ Երեխաներ, մենք գրաֆիկին նայեցինք, հիմա գրաֆիկը այստեղ սահմանափակ չի։ 1/3-րդ ֆունկցիան, իրանց ի՞նչ է ներկայացնում երեխաներ։ Օտորակային է։ Իր գրաֆիկը իրենց ի՞նչ է ներկայացնում։ Հիպեր։ Ահա, հիպեր։ Արագ պատասխանում եք։ Սահմանափակ չէ։ Ահա։ Ներքևից սահմանափակ է, Y-ը փոքր հավասար է -5։ Ահա, մեծ կամ հավասար է -5-ից։ Է, մեծ կամ հավասար է -5։ Ահա։ Մեծագույն արժեք չունի, փոքրագույն արժեքն էլ -5։ Ահա, իսկ սահմանափակ է ֆունկցիան։ Ոչ։ Ոչ, ապրես։ Հաջորդը, ով է պատասխանում։ Ասեմ։ Ասաբալես։ Ուեն 3 sinus x-ը վերևից սահմանափակ է, ներքևից սահմանափակ է, ընդհանուր սահմանափակ է, մեծագույն արժեքը 3, փոքրագույն արժեքը -3։ Տապրիմ տղեն։ Զն եկեք պատասխանենք երեխաներ։ Վերևից սահմանափակ չէ, ներքևից սահմանափակ է, գրաֆիկը ցույց տաք։ Ահա, դ, զ։ Հիմա ասեք երեխաներ, սա չենք կատարել։ Վերևից սահմանափակ չէ, ներքևից սահմանափակ է։ Այո։ Քանի ինչու է սահմանափակ։ Մեծը -3։ Ահա, -3, ճիշտ է։ Մեծը -3, մեծագույն արժեք չունի, փոքրագույն չունի։ Ոչ։ Այո, ապրեք։ Էն եք պատասխանում, խնդրում եմ նորից գրաֆիկը։ Վերևից սահմանափակ է, Y-ը փոքր հավասար է 9-ը։ Մոքրի, մոքրի, երեխաները ծում է, բայց մոտենում է, անվերջ մոտենում է, բայց չի կպչում։ Ահա, փոքրինի։ Ներքևից սահմանափակ չէ, այսինքն սահմանափակ չի, մեծագույն եւ փոքրագույն արժեքներ չունի։ Ապրիմ աղջիկը։ Անենք ասում։ Վերջիններ վերևից սահմանափակ է։ Y-ը փոքր կամ հավասար 8, ներքևից սահմանափակ չէ, ընդհանուր սահմանափակ։ Սալես, վերևից սահմանափակ է, չհաշվեցինք արժեքը։ Դու մի ասի Y-ը, հա, այդ ըն է, չէ՞ ասում Բալես։ Հա, վերջինը։ Սահմանափակ է, փոքր կամ հավասար։ Փոքր կամ հավասար չէ, ուտի մենք չենք հաշվել, թվերը մի ասի, հա։ Վերևից սահմանափակ է։ Ահա, ներքևից սահմանափակ չէ, ընդհանուր սահմանափակ չէ, մեծագույն արժեքը 8, փոքրագույն չունի։ Ահա։ Երեխաներ, հիմա շատ ապրեք։ Հիմա անցնում ենք կիրառական խնդիրներին, խնդիրներ են տրված։ Երեխաներ, Կայանե ջան։ Կայանե։ Աբրամյան, հա ես ուզում եմ, կարող են կամ խմբերով գնալ, կամ տեղում։ Ո՞նց է կարող։ Ի՞նչ։ Խմբերով։ Խմբերով։ Տեղում էլի։ Հա, լավ, ուզում եք ո՞նց կասեք։ Լավ, ուզում եք խմբերի բաժանեք։ Երկու խնդիր է երեխաներ։ Դե լավ, եկեք ուրեմն նորից նույն խմբերով գնանք, երեխա ջան, հեսա չաթով ուղարկում եմ խնդիրների հղումը։ Երկու խնդիր է։ Խնդրանք երկու խմբի բաժանի ընդամենը։ Հա, իհարկե երկու խնդիր ունի։ Հա, երեք խումբը շատ էր անցած անգամ։ Է, չէ, երկու խումբ, երկու խնդիր է, երկու խումբ։ Լավ, խնդիր չկա, ոնց հարմար է։ Մի խնդիրը մեկը լուծի, մի խնդիրը մյուսը։ Այո։ Հա։ Ուրեմն աշխատանքի համար էլ մենք ունենանք յոպե կնենք 10 րոպե ժամանակ երիքա։ Բա ի՞նչ։ Ահա 40 ենք, չէ՞, վերջացնում։ Հա, այո։ Լավ, եկեք 7 րոպե գնացինք։ Լավ։ Եթե շուտ ավարտեք, ինձ կանչեք հետ գալ։ Ընկեր Աբրահամյան, մի բան ասեմ, էլի առաջ խումբը, երկրորդ խնդիրը մենք գրեցինք, խնդիր մեկն էլ անգրեցինք,
Նու, խնդիր մեկը լուծեցինք, այնտեղ իր հարցերը որ կար ԱԲԳ անգրեցինք, բնուկին չհասցրեցինք։ Այո, ես հարցերը գրել եմ։ Գրել քննարկենք, չհասցրեցինք ուղղակի։ ԲԳ-ն մնացել է մերը։ Ես արդեն ԲԳ-ն գրել եմ։ Մի հատ կարող եք արդյոք խնդիրը։ Ես կարդամ Արտաբաս։ Ինչպիսին պետք է լինեն 36 սանտիմետր պարզիկ ունեցող անկյան կողմերը, որպեսզի նրա մակերեսը լինի մեծագույնը։ Պետք է լինեն հավասար 9 սանտիմետր։ Գիտենք 9 սանտիմետրը։ Որտեղից է 9 սանտիմետր։ Բաժանեցի։ Իսկ ինչպես կբացատրեք ակետը, ցույց տալ, որ ուղղանկյան մակերեսը կարելի է հաշվել էս x հավասար է x անգամ 10 ցիտանած x բանաձևով։ Այդ ո՞նց եք բացատրում։ Ահա, այս հավասար է x անգամ y, y-ն էլ հավասար է 18 - x։ Ահա։ Ճիշտ է։ Այսինքն կից կողմերի երկարությունների գումարը ի՞նչ է տալիս։ Կեսը չէ, ուղղանկյան կից կողմերի երկարությունների գումարը 18 է։ Եթե օրինակ լայնությունը նշանակենք x-ով, չէ՞։ Մյուսը կտա 18 ցիտանացի x լայնությունը, երկարությունը, չէ՞ երեխաներ։ Հիմա ի՞նչ ենք անում, չէ, այստեղ, հա, այստեղ նշանակեցինք, լավ, լավ։ Հիմա հաշվում ենք ուղղանկյան մակերեսը, չէ՞, բաժանվում է մակերեսը։ Մակերեսը հաշվում ենք s x հավասար է x անգամ 18 ցանած x բանաձևով, չէ՞։ Ուստացվում է մեծագույն մակերեսը։ Գրաֆիկը կարող ենք ցույց տալ։ Ես չեմ կարող, որովհետև համակարգ չեմ միացել։ Բայց այսպես է։ Տեսեք երեխաներ, գրաֆը տեսեք, մի կողմ ուղղանկյան, մի կողմը x է, մի կողմը 18 ցանած x։ Եթե բազմապատկենք, այդ երկու մակերեսը կստացվի -x քառակուսի գումարած 18x։ Այսինքն՝ ճյուղերը ներքև կարող ենք այս քառակուսային հավասարումը լուծել, չէ՞։ Ինչպես կլուծենք այս քառակուսային հավասարումը։ Տեղադրենք y հավասար է -x քառակուսի գումարած 18x։ Հա, մեզ մենակ մի հատ ազատ անդամ չկա։ Չկա, ի՞նչ անենք։ Ազատ անդամ չկա, եթե ազատ անդամ չկա, ի՞նչ ենք անում։ Իսկ x-ը որը դիտարկում։ Հավասար է 0, մեկ էլ x հավասար է 18։ Ահա, 0 եւ 18, այո։ Ահա, բացի գտնում ենք ֆունկցիայի մեծագույն արժեքը եւ մեծագույն, հա, ֆունկցիայի մեծագույն արժեքն ենք գտնում։ Հիմա մեծագույն արժեքը գտնելու համար 0 եւ սա գտնում ենք, գիտենք, որ ճյուղերը ներքև 0 եւ 18, գիտենք, որ ճյուղերը ներքև են, չէ՞, պարատվյալ պարաբոլի։ Հիմա գտնում ենք գագաթի կոորդինատները, գագաթի կոորդինատները ինչ բանաձևով ենք հաշվում, ասում ենք, որ x0-ն հավասար է -b բաժանած 2a-ի կամ եւ y0-ն հավասար է -b քառակուսի -4ac-ն բաժանած 4a-ի, չէ՞։ Էդեր այդ բանաձևով y-ը հաշվելու համար միանգամից x-ը տեղադրում ենք բանաձևի մեջ։ Ստացվում է, որ պարաբոլի գագաթի կոորդինատներն են 9 եւ 81։ 81։ Այսինքն ի՞նչ կան կլինի չափը։ 9 եւ 81։ Այսինքն պետք է վերցնենք, պետք է վերցնենք 9-ը չափով, այսինքն լայնությունը եւ երկարությունը 9-ը լինի, պետք է քառակուսի լինի, որ ամենամեծ մակերես ունենա, չէ՞, 9 անգամ 9-ը հավասար է։ Այո։ Մակերեսն է 81։ Եթե x-ը 9 է, մակերեսը 81 է, չէ՞։ Հիմա հաջորդ խնդիրը, հա՞, Գայանե ջան, հազիվել հասցնենք։ Ահա։ Այդ երկու դրական թվերի գումարը 6 է։ Գտնել այս թվերի քառակուսիների գումարի փոքրագույն արժեքը։ Եթե երկու դրական թվերի գումարը 6 է, այսինքն 1x 1-ը 6 հանած x։ Բայց որ որոշման տիրույթը, որտեղից որտեղ է։ Որոշման տիրույթը 0-ից 6 ծայրակետները չմտնող բաց միջակայք 0-ից 6, չէ՞ երեխաներ։ Ահա։ Հա։ Ահա, 1-ը x, 1-ը հիմա երեխաներ, x եւ 6-ի ցանած x, չէ՞։ Եթե բազմապատկենք այդ թվերը, այդ թվերի քառակուսիները գումարենք, ի՞նչ կստացվի, կատարեք, հա՞։ x քառակուսի + 36 + 12 x քառակուսի։ Հա, լավ, x քառակուսի, այստեղ երկանդամի տարբերության քառակուսին չէ՞։
61 ստացվում է այս քարակուսային հավասարումը։ Հիմա հետո էլ երկուսով կրճատում ենք։ Իհարկե, երկուսը ընդհանուր ենք անում կամ կրճատում ենք, չէ՞։ Ֆունկցիայի գրաֆիկը գծելու համար խնդրում եմ գրաֆիկը ցույց տվեք, էլի ժամանակ չկա։ Հետո գագաթներն են գտնում x0 եւ y0։ Հիշեցնեմ, այս քարակուսային հավասարումը լուծելու համար դեն փոքր էր 0-ից, այսինքն արմատ չուներ։ Ինչ է նշանակում դա, որ դեն փոքր է 0-ից։ Հետո ոնց գտանք։ Այսինքն երեխաներ, դեն փոքր է 0-ից, այսինքն x-երի առանցքը չի հատում։ Այս գրաֆիկը x-երի առանցքը, գրաֆիկը կա, գոյություն ունի, ունի y-երի առանցքի հետ հատման կետ, յուրաքանչյուր ֆունկցիայի գրաֆիկ y-երի առանցքը հատում է մի կետում, բայց եթե x-երի առանցքի հետ չի, այսինքն x-երի առանցքից վերև է գտնվում։ Դա է գաղար։ Այս 0-ն որոշելու համար, եթե x-ը հավասար է 0-ի, այս դեպքում y-ը քանի՞ս է։ 9։ Չէ, 30 3։ Հավասարման է, քարակուսային հավասարման։ 0-36։ Երեխաներ, գտնում են գագաթի կոորդինատները, գագաթի կոորդինատները, այսինքն ինչ բաժանած 2-ը, բաժանած 2-ը գտնում ենք, x-ը հետևել y-ն են գտնում, այսինքն գտանք, որ գագաթի կոորդինատներն էլ որոնք են, գագաթի կոորդինատները 3 եւ 9։ Ինչ 18, 9, 9, հա, 3, այստեղ չէ, 18 այ բանը։ Չէ, այդտեղ մենք լուծեցինք ինչ է ստացվում, ինչ որ սխալ կար։ Դե ճիշտ է, երեխեք, ուրախadir չենք եղել, 18-ը ստացվում։ Հա։ Այո, այո, նախնականի մեջ որտեղ ազդեք կտենաք որ 18-ը։ Հա։ Այսօր դեռով ենք լուծում։ Այսինքն երեխաներ։ Ահա, այսինքն քարակուսիների գումարի փոքրագույն արժեքը 18 է։ Երեխաներ ջան, քանի որ ժամանակ չունենք, հիմա ամփոփենք, ինչ ենք անցել այսօր։ Անցել եք սահմանափակություն, մեծագույն եւ փոքրագույն արժեքներ։ Իմացանք, որ ֆունկցիան սահմանափակ էր, եթե սահմանափակ էր եւ վերևից եւ ներքևից, ֆունկցիան կարող էր լինել նաեւ միայն վերևից սահմանափակ, միայն ներքևից սահմանափակ։ Ուրեմն, մեծագույններ, եթե վերևից էր սահմանափակ, ուներ մեծագույն արժեք, եթե ներքևից էր սահմանափակ, ուներ փոքրագույն արժեք։ Եվ երեխաներ, այստեղ նաեւ իմացանք, որ մեծագույն արժեքներից ամենամեծ արժեքներից ամենամեծը մեծագույն արժեք է, արժեքներից ամենափոքրը փոքրագույն արժեք է։ Լավ երեխեք ջան, լավ մնացեք, հաջողություն ձեզ, միշտ նոր հանդիպում։ Լավ, ցտեսություն։